Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Քաղաքական ուժերի ակտիվացում առաջիկայում դուք կանխատեսում եք թե ոչ որ ուժերի ունեք, ասես եթե կանխատեսում եք, տեսնում որ առաջ կգան եւ օրերս երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը երկարատև լռությունից հետո մեծ ասուլիսով հանդես եկավ, իհարկե անդրադարձել է բացառապես ապրիլյան պատերազմին եւ դրա հանգամանքները քննող հանձնաժողովի գործունեությանը եւ այնտեղ մի դիտարկում եղավ, ասացին հնարավոր է որ դու քաղաքական ակտիվությունը իշխանությունը այսպես ազդակ համարի եւ որոշակի գործողություններ շարունակեն իրականացնել ձեր անձի նկատմամբ, ասաց իսկ ով ասաց որ ես քաղաքականապես ակտիվ եմ, Սերժ Սարգսյանի ակտիվացումը այս փուլում հնարավոր համարում եք թե ոչ? Ես ընդհանրապես համարում եմ որ մեր մոտ քաղաքական իրավիճակը այնպիսին է ընդհանրապես ոչ միայն քաղաքական այլ նաեւ թե առողջապահական իրավիճակը, թե սոցիալ-տնտեսական իրավիճակը այնպիսին է, որ միշտ հիմքեր կան, որպեսզի քաղաքական ուժերը ակտիվանան, այսինքն ակտիվ գործողություններով զբաղվեն, որովհետև քաղաքական ուժերը կամ իրենք են քաղաքական օրակարգ ձևավորում, կամ կյանքն է ձևավորում քաղաքական օրակարգ։ Եվ ես մի քանի անգամ ասել եմ, որ եթե նույնիսկ Հայաստանում ընդդիմությունը շատ թույլ լինի, կամ նույնիսկ այդ ընդդիմությունը գոյություն չունենա, միևնույն է, կան այնպիսի խնդիրներ, որոնք հենց իրենք են ընդդիմադիր այսօրվա իշխանությունների, իշխանությունը պետք է այդ հարցերը լուծի, միայն ամուսարի խնդիրը ինքը, տեսեք ինչ բարդ խնդիր է, որը որ կարող է տրակացնել իրավիճակը, մենք տեսնում ենք դա, եւ մենք տեսնում ենք իշխանությունը ինչ մտահոգություններ ունի դրա հետ կապված, մեկ քայլ ես կոմա անում, մեկ քայլ են կոմա անում, բայց ի վերջո ոչ մի բան չի անում, որովհետեւ հասկանում է, որ այս կոմել էլ անցնի պրոբլեմ է ունենում, մյուս կոմն էլ անցնի պրոբլեմ է ունենում։ Ինչ վերաբերում է քաղաքական ուժերի, ովքեր որ կարող են ակտիվանալ, ապա խոսքը, եթե վերաբերում է ընդդիմադիր դաշտին, բնականաբար վերաբերում է, այսօր մենք տեսնում ենք, որ բավականին ակտիվ է հայրենիք կուսակցությունը, Վանեցյանի գլխավորած հայրենիք կուսակցությունը, որը որ հիմա ինստիտուցիոնալ իր կառույցները ինստիտուցիոնալիզացիայով է զբաղվում եւ բոլոր մարզերում ըստ էության մենք տեսնում ենք, որ կառույցները ձևավորում եւ ընդհանրապես ակտիվ է, այսինքն քաղաքական կուսակցության ակտիվությունը դա կառույցներն են, դա տեղում աշխատանքն է եւ քաղաքական հայտարարություններ, քաղաքական դրսեւորումներն են այդ ալբոմը։ Դաշնակցությունը ըստ էության մենք տեսնում ենք բավականին ակտիվ է։ Պարբերաբար ինչ որ ակտիվություն է ցուցաբերում Վարգավաճ Հայաստան կուսակցությունը, Վարգավաճ Հայաստան կուսակցությունը, այսինքն ասել, որ այդ քաղաքական ուժերը пассив են, այսօր չեմ կարող ասել, ընդհակառակը ես կարծում եմ յուրաքանչյուրը հիմա իմ կարծիքով տնային աշխատանք է, իմ տպավորությամբ տնային աշխատանք է անում։ Սա առաջի խումբն է այն կուսակցությունների, որոնք ընդդիմադիր դաշտում, այսպես ասենք, ակտիվ են բավականին։ Ակտիվ են եւ ել ավելի ակտիվ են լինելու։ Բացի դրանից այս երեք քաղաքական ուժը, իրենք եթե նկատել եք, այսինքն չեք կարող չնկատեիք, համագործակցում են շատ հարցերի շուրջ եւ արդեն բավականին երկար ժամանակ է ինչ որ հարցերի շուրջ ընդհանուր ինչ որ հայտարարել։ Կա երկրորդ, սենց վերջ ասեմ, բայց ամենայն դեպս երկրորդ սեգմենտը դա Ռոբերտ Քոչարյանն է, որը որ հանդես եկավ հայտնի իր հերոստահարցազրույցով, որը որ նույնպես մենք պետք է երևի համարենք հայտ քաղաքականության զբաղվելու հայտ, եւ դա առաջի հայտը չէ, ուղղակի պարբերաբար ինքը բանտում է լինում, հետո ազատության մեջ է լինում, այս փուլում ինքը հիմա ազատության մեջ է եւ հարցազրույց տվեց եւ ըստ էության այդ հայտը ներկայացրեց, ոչ միայն հայտ ներկայացրեց, որ մասնակցելու է քաղաքական process-ների, այլ նաև ըստ էության մեսիջ ուղարկեց քաղաքական դաշտին, որ պատրաստ է համագործակցության։ Կոնսենսուս մինուս 1 հայտի բանաձևը։ Այո, կոնսենսուս մինուս 1 հայտի բանաձևը, որ ինքը վաղուց էր։ Դա դրա մասին ազդարար է եւ ըստ էության նորից է մասը պատրաստակամություն հայտնեց, ասաց, որ պատրաստ է համագործակցության։ Եվ նաև կոչարեց հասարակությանը, հասարակությունը սկսի կողմնորոշվել, ինչ է ուզում։ Եվ հիմա անդրադառնում ենք արդեն Սերժ Սարգսյանին եւ երրորդ, այսպես ասենք, սեգմենտը այսօր, որը որ առայժմ կարծես ավտոնոմ է, հա, գործում, դա հանրապետական կուսակցությունն է իր լիդերի գլխավորությամբ։ Սերժ Սարգսյանը, գիտեք, երբ ասում են ակտիվացել է, ես կարծում եմ ինքը իր համար, իր խառնվածքի համար բավականին ակտիվ է, նույնիսկ վերջի ամիսների ընթացքում տեսան, որ մի քանի անգամ, ես հիշում եմ Խորվաթիայի իր ելույթը, որը Հայաստանում բավականին լուրջ աղմուկ բարձրացրեց,
Հետո մի քանի տեսա ելիզներով հանդես եկավ։ Հիմա ասուլիսով համաձայնվեց գնալ այդ հանձնաժողովի նիստում եւ ըստերության այդ քննարկումներին մասնակցեց, Այսինքն ես չեմ համարում, որ ինքը ակտիվ չի։ Ինքը առանց այդ էլ ակտիվ է, այսպես ասեմ։ Ես կարծում եմ, դա պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ այն ամենայնիվ մրցելով կամ հակամարտության մեջ մտնելով իշխանության հետ, նույն ընդդիմադիր դաշտում էլ դերերի, այսպես ասենք, ամեն մեկը ուզում է արևիտակ դերով ունենալ։ Այսինքն, տեսեք, ակտիվացել է Ռոբերտ Քոչարյանը, ակտիվացավ Սերժ Սարգսյանը։ Բնականաբար միջավ այդ էլ թե ձևավորվում էին, թե համագործակցում էին, թե ակտիվ գործում էին մնացած քաղաքական ուժերը, որոնց մասին մենք խոսեցինք, թե նորերը, թե ավանդական, արդեն դարձած ավանդական եւ հին քաղաքական ուժերը։ Այնպես որ ես կարծում եմ հիմնականում այսպես երեք առայժմ ընդգծված համախմբում ընդհանուր չի լինելու։ Համախմբում ես կարծում եմ, որ համախմբումը, գիտեք ինչ է, ես կարծում եմ, որ արեստական թեմաների մասին խոսալ անիմաստ է, այսինքն խոսալ, որ հիմա եկեք բոլորս համախմբենք, որովհետև հենց ասում ես եկեք համախմբենք, առաջանում է հարց, իսկ ով է լիդերը, չէ՞։ Լիդերը կամ ինչ որ մի հատ կոորդինացիա խորհուրդ պետք է լինի, չէ՞։ Դա այդպես մեզ մոտ ժամանակին, օրինակ, այդպեսի կառույց ձևավորվեց Ղարաբաղյան շարժման ժամանակ, կոմիտե, Ղարաբաղ կոմիտե ձևավորվեց, որտեղ 11, ասենք, անդամներ էին, որոնք ֆորմալ առումով գոնե ֆորմալ առումով լիդերներ չկային, հետո ոչ ֆորմալ առումով, բայց բացել որ ինչ-որ բաներ կային։ Ես կարծում եմ տակտիկական առումով ճիշտ չի, որպեսի հիմա բոլորը մտահոգվեն, հիմա միանան ինչ-որ բանի շուրջ։ Ես կարծում եմ, միակ բանը, որի շուրջ կարող են միանալ տակտիկական խնդիրը, դա այսօրվա իշխանության դեմ պայքարն է, այսինքն պահանջել, որպես այսօրվա իշխանությունը, որը որ ինչպես որ պահանջում էին։ Այո։ Ինչ էին ասում, ասենք, քանի որ այսօրվա իշխանությունը տապալել է պանդեմիայի դեմ պայքարը, սոցիալ-տնտեսական ճգնաժամ է առաջացել Հայաստանում, ապա պետք է իշխանությունը հրաժարական տա։ Գրեթե բոլորը փաստորեն նորակարգով առաջարկում էին, որ ձևավորվի հակաճգնաժամային ինչ-որ կառավարություն, որը որ կառավարի երկիրը միջև ճգնաժամի ավարտը, հետո կլինեն արտահեր ընտրություններ։ Ես կարծում եմ, ընդհանրական գաղափարը, տակտիկական ընդհանրությունը կարող է լինել ընդդեմ։ Ես միշտ, դա ոչ թե ես եմ ասում, դա նույնիսկ երևի թե տեսություն է, միշտ ավելի հեշտ է միավորվել ընդդեմ։ Որովհետև եթե դու սկսում ես բանակցությունները քո գործընկերների հետ հարցի շուրջ, այն հարցի շուրջ, թե ով է մեզնից լիդերը, դա նշանակում է, որ կարող ենք 99%-ով համարել, որ պրոցեսը տապալված է։ Այսինքն պետք է սկսես պրոցեսը, պետք է սկսես խոսել եւ գործել այն գաղափարների եւ այն գործընթացների շուրջ, որոնք քեզ համախմբում են, որոնք ընդհանուր են քեզ համար, հետո կյանքը ցույց կտա։ Իշխանությունը մտահոգվելու առիթ ունի։ Ես կարծում եմ, իշխանությունը ընդհանրապես մտահոգված է։ Իշխանությունը մտահոգված է հենց նրանով, որպեսզի օրինակ քաղաքական ուժերը չհամագործակցեն։ Իշխանությունը մտահոգվելու առիթ ունի ոչ միայն այն պատճառով, որ անդիմությունը ուժեղ է, թույլ է, կարա ավելի ուժեղանա, այլ իշխանությունը մտահոգվելու խնդիր ունի, որովհետև կան բազմաթիվ խնդիրներ, որոնք կարող են իրենց իշխանությանը կոնֆլիկտի մեջ մտցնել փողոցի հետ։ Այսինքն այն փողոցի հետ, որը իր հիմնական հենարաններ համարվում, հասկանում եք։ Մենք հիմա քիչ առաջ խոսում ենք, որ կարող են լինել զանգվածային ցույցեր, զանգվածային ընդվզման ինչ-որ գործողություններ, սա նշանակում է փողոցի հետ կարող են լինել կոնֆլիկտներ։ Այսինքն եթե հարցերը չեն լուծվում, ընդհակառակը հարցերը, այսպես ասենք, կոչվում են, ջայլամի քաղաքականություն ես վարում, ասում ես օրինակ ամուսարի խնդիր չկա, հա, բայց խնդիրը կա, չէ, մենք տեսնում ենք, որ օրինակ այդ խնդիրը կա, այն մյուս խնդիրը չկա, բայց բոլոր խնդիրները մնում են, եւ երբ կուտակվում են այդ խնդիրները, ապա դու ստիպված ես լինում, այսպես ասենք, արդեն ցեյտնոտի պայմաններում, երբ ժամանակ չկա եւ միաժամանակ դու մի քանի խնդիր պետք է փոխես լուծես, այդ ժամանակ դու սկսում ես խալվել, շախմատային լեզվով ասած ցունցվանգային վիճակում ես հայտնվում, սխալվում ես եւ յուրաքանչյուր քո քայլը էլ ավելի է վատացնում քո դիրքերը։ Քո դիրքերը իշխանությունը մտահոգվում է, իշխանության բավականին ներվային շարժումները, օրինակ, կապված նույն Վանեցյանի հետ, հիշում եք,
բավականին ծիծաղելի, ասենք ինչ-որ դրվագներով անընդհատ կանչում են ԱԱԾ, չէ՞, 1-2 գործով բան։ Սա նշանակում է, որ վախենում են, սա նշանակում է, որ մտահոգվում են։ Իշխանությունը մտահոգվում է, որպեսզի իսկապես, ասենք, այս ուժերը իրար հետ չսկսեն իրար հետ աշխատել։ Որովհետև գիտեք, ոչ բոլորն են այնտեղ խոցելի։ Եթե կան քաղաքական ուժեր, ընդդիմադիր ուժեր, որոնք խոցելի են այն առումով, որ ասենք, օրինակ կարող ես իրենց պրոբլեմներ առաջացնել սեփականության հետ կապված, ինչ-որ այլ էս ինչ խնդիրների հետ, մենք բոլորս հասկանում ենք այդ խնդիրները, հա, ապա կան ուժեր, որոնք հստակեցան այդքան խոցելի չեն։ Եվ հենց այդ ուժերը, որոնք այդքան խոցելի չեն, նրանք են ամենավտանգավորը իշխանության համար։ Եվ ես կարծում եմ, հիմա իշխանությունը ամեն ինչ անում է, որպեսզի ասենք այն քաղաքական ուժերը, որոնք քիչ խոցելի են, այն քաղաքական ուժերը, որոնք ընդհանրություն ունեն, ասենք աշխարհաքաղաքական իրենց տեսլականով, այն քաղաքական ուժերը, որոնք, այսպես ասենք, առաջնային չեն համարում լիդերի խնդիրը, իրենք ամեն ինչ անել են, որպեսզի անջատեն իրարից, սեպ խրեն եւ այլն։ Սա նորմալ է, սա քաղաքական պրոցես է, ընդդիմությունը իր ծրագրերը ունի, իր մարտավարությունը ունի, իր գործելավոճը ունի, իշխանությունը ընդհանրապես իր մարտավարությունը ունի, իր գործելավոճը ունի, եւ ամեն ինչ պետք է անի, որպեսզի ընդդիմադիր դաշտը ինչքան հնարավոր է, այսպես ասենք, տարանջատ լինի, ինչքան հնարավոր թույլ լինի, ինչքան հնարավոր խոցելի լինի, եւ հասարակական ընկալման մեջ չընկալվի որպես այլընտրանք։ Այսինքն այդքան ասված թեժ աշունը արդեն այս տարի սпасել է։ Ես ընդհանրապես բավականին բանով սարկազմում եմ վերաբերում այդ թեժ աշուն, թեժ գարուն եւ այլն, եւ այլը, որովհետեւ ես առնվազն 25 տարի դասում եմ թեժ աշուններ, թեժ գարուններ եւ թեժ եւ այլը։ Հայաստանում ցանկացած սեզոն կարող է թեժ լինել, եթե համապատասխան պայմաններ են ձևավորված։ Հիմա տեսեք, եթե օգոստոսի կեսերին երրորդ նախագահ ասուլիս է տալիս, դա նշանակում է, չէ՞, որ քաղաքական պրոցես կա։ Այսինքն օգոստոս ամիսը հեչել արձակուրդային չէ, չէ՞, եթե ասուլիս են տալիս, ասենք օրինակ նախագահները։ Այո։ Այսինքն դա արեստական sense բաժանում է։ Ես կարծում եմ մեզ մոտ թեժ են բոլոր սեզոնները, սկսած 18 թվականի ապրիլից։ Եվ վերջո մեզ մոտ այդ Թավշյա հեղափոխություն գործընթաց կոչեցյալը եղավ ոչ թե աշնանը, այլ թեժ գարուն էր, հա, դրա համար եմ ասում, եկեք մենք չբաժանենք այս պրոցեսը։ Ես կարծում եմ մեր մոտ հիմա պրոցես է գնում, մեր մոտ բավականին թեժ էր եւ գարունը եւ ամառը, եւ կարծում եմ աշունն էլ է այդպիսին լինելու։ Սա չի նշանակում, որ դա կտրուկ ինչ-որ փոփոխություն է, քաղաքականությունը դա ընդհանրապես գործընթաց է։ Այո, հարմար պահին, հարմար տեղում, եթե հայտնվում են այն ուժերը, որոնք հասարակության իղձերը, հասարակության պահանջները, հասարակության սպասումները կարողանում են ինչ-որ ձևի բավարարեն, կամ այդպիսի տեսլական ստեղծել, որ իրենք կարող են բավարարել, ապա իրավիճակը կտրուկ է դրսել։ Ինչպես եղավ 18-ի մայիսին։ Ինչպես եղավ 18-ին, այնտեղ իհարկե նաև կարևոր դեր խաղաց, նաև ես կարծում եմ ներիշխանական, ասենք լուրջ խմորումներ։ Շնորհակալ եմ։